ես ինձ թվում ամերին միտումնավոր ընդունավորել։ Բոլորն էլ տենց են մտածում։ Շատ հնարավոր է։ Մերին ենքան էր տարվել իրա կարիերը, որ մեկ-մեկ ինձ թվում էր, եթե իրա ճանապարհ ինչ-որ մեկը կտրի, ինքն էլ ընդունակնում անքայլերի։ Հետո էլ քանի անգամ անձամբ ես եմ լսել, որ Մերին ասել է, եթե ինչ-որ մեկը իմ ճանապարհը կտրի, ես ոչնչացնելով վրայով կանցնեմ։ Ոստերն ինչ-որ մեկը իրանից առաջ ընկա։ Սյուզի, խոհանոցից դուրս արի։ Ինչ ես սկսում։ Բայց ես իրոք լսել եմ, որ Մերին նման բանը ասել։ Ու համարում ես դա քեզ իրավունքը տալիս աջուձախ նման հայտարարություններ անես։ Ես ասեցի ուղղակի, այն ինչ մտածում է։ Ուրեմն մյուս անգամ բարձրաձայն մի մտածի։ Ու ընդհանրապես հետևի որտեղ եւ ինչ ես խոսում։ Ինչ է։ Այդ դա ինչ էր եղել։ Հեչ, ոչ մի բան։ Հասկացա, այդ դա։ Չէ, բան, այնտեղ էլ չեմ դիմանում։ Ավելի լավ է այստեղ կմնամ, կհանգստանամ։ Ալո։ Անդո, ես չեմ կարողանում։ Չէ, բան չի եղել, տանն եմ ուղղակի գործեր կա, չեմ կարողանում։ Վահան, հիմա կարիք չկա, որ դու այստեղ ունես։ Վահան, ես տանն եմ, Նունեի հետ կլինեմ։ Հլը մի րոպե։ Դա հաստատ գործեր չունես։ Չունեմ, Վահան, ասում եմ, կմնամ։ Ես միևնույնն է, հիմա քնելու եմ, դու հանգիստ գնա։ Հաստատ։ Անդո։ Չէ, ուղղակի զմեն ունեի կողք կլինեի, հա հիմա ազատ եմ արդեն, լավ ամեն ինչ, հա կես ժամից այդտեղ կլինեմ, լավ, լավ, կգամ կխոսեմ, սինում, ես գնամ, բայց մի քանի ժամից կլինեմ ստեղ, ուզում եմ, որ գնանք բժշկի հաշվարման կանգնել։ Բայց դա այդքան շտապ չի, կարող ենք վաղնել, մյուս օրն էլ գնալ։ Չեմ ուզում ոչ մի բան լսեմ, ուղղակի զանգի, ասա թող տեղում լինի, որ մենք գանք, լավ։ Լավ։ Տատաշկը դուրեն կպայս։ Անպայման։ Երկ ուշանց դա։ Երբ եք Վահանին եսքան հոգատար չէի տեսել։ Ինչ է եղել այդա։ Հեչ, ոչ մի բան։ Ինչ եք դու ու պապան փրփրած։ Որովհետև այս տան մեջ արդեն կարծիք արտահայտել էլ չի լինում։ Ինչ կարծիք։
Որ ես միշտ էլ ասել եմ, որ Մերին իրան սխալ է պահում։ Ու այս անգամ էլ ուղղակի ասեցի, որ շատ հնարավոր է իր մրցակից երգչուհիներից մեկը վրեժ լուծելու համար թունավորած լինի նրան։ Լսի, ինչ եմ ասում, Այդա։ Ես չեմ ուզում, որ մեր տանը խոսակցություն լինի այդ թեմայի շուրջ ու նա մանավանդ քո կողմից։ Հենց որ պապայի ռեակցիան շատ բնական է եղել։ Սուր, ախր ինչի պապա չի տեսնում, ոնց է Մերին մեր հետ խոսում, ոնց է մեզ վիրավորում։ Իսկ ես հենց մի բան ասեցի, միանգամից պատմություն սարքեցիք։ Լսի, Այդա, Մերին ինչ անի, ինչի անի, էդ իր պրոբլեմը։ Ոչ, իր պրոբլեմը չի, ես քեզ ասել եմ, որ էլ չեմ պատրաստվում լռել ու… Լսի, Մերին հիմա կոմայի մեջ է, հասկանում ես էդ ինչ է նշանակում։ Հա, սուր, հասկանում եմ, բայց ուղղակի ես հիմա այնքան լցված եմ, որ… Լավ, ես ոչ մի բան էլ չեմ ասի, հա։ Լավ, լավ, վերջ։ Լավ, այս գործը ցույց ես վերջացրել։ Ո՞վ ասաց, որ վերջացրել։ Ուղղակի որոշեցի ամեն ինչ մի կողմ թողնեմ ու այս երկու ժամը քո հետ անցկացնեմ։ Գնացինք։ Գնացինք։ Ես ձեզ մի հարց եմ ուզում տալ։ Մերի Շահամյանի համերգի օրը դուք եք հերթապահել։ Այո, երկու օր մեկ ես եմ աստեղ լինում։ Իսկ կարող է հիշել։ Հանդերձարանում պլաստիկից բաժակ կար։ Հա, հիշում եմ, կար։ Ու ինչ եք արել։ Թափել եմ։ Թափել եք, հա։ Չնայած այս երկու օր այստեղ շատ խառն էր, չէինք աշխատում, բայց աղբը դեռ չենք թափել։ Հա, ուրեմն հնարավոր է, որ բաժակը պահպանված մնա։ Պիտի որ ուզում եք ստուգենք։ Եթե դժվար չի։ Լավ։ Ասպարեն միշ չի, որ մակրասիրությունը ճիշտ։ Չէ, ինչ եք ասում, մակրասիրությունը լավն է։ Ուղղակի այսօր ձեր բախտը բերեց։ Մեզ ասել էին գործի չգանք, դե այստեղ շատ խառն էր, թե չէ աղբա ամենուր էլ թափում։ Ակոբ, ես հենց հիմա տար էքսպերտիզայի։